սրբազան հայրեր, հարգելի գործընկերներ եւ սիրելի լրագրողներ, քանի որ այստեղ ելույթ ունեցողների մեծամասնությունը իրավաբաններ են եւ նրանք ներկայացնում են հարցի իրավական կողմը, տարբեր ասպեկտները, ես կփորձեմ պատասխանել մեկ հարցի, որը այս աղմուկը բարձրանալուն զուգահեռ ի հայտ եկավ մեր քաղաքական խոսույթում, թե արդյոք այս ամենը Թուրքիայի եւ Ադրբեջանի այսպես ծրագրերից է, արդյոք դա համահունչ է այդ ծրագրերին եւ արդյոք այս ամենը նպաստում է թուրք-ադրբեջանական քաղաքական նպատակներին։ Օբյեկտիվորեն այս կասկածը ծագեց եւ ուներ եւ ունի հիմքեր, ու նաև իշխանական կողմից պատասխաններ հնչեցին, թե կապել այս ամենը Թուրքիա եւ Ադրբեջանի հետ ուղղակի ճիշտ չէ։ Ես հիմա ներկայացնել եմ մի քանի փաստեր ու վերլուծությունը ըստ էության բոլորս կարող ենք անել պատասխանը գտնելու համար, դա թուրք-ադրբեջանական ծրագրերին համահունչ է, թե ոչ։ Ուրեմն, պարոն Թաթոյանը նշեց, որ Ադրբեջանում եկեղեցու դեմ քարոզ է արվում, ոչ դոկտրինալ։ Ես ուզում եմ նշել հետևյալը. Թուրքիայում եւ Ադրբեջանում, ավելի կոնկրետ Թուրքիայում, տարբեր հայեցակարգերում, տարբեր ծրագրերում, տարբեր դոկտրիններում, որոնք վերաբերում են այդ պետության անվտանգային քաղաքականությանը, հստակ նշված է հայ առաքելական եկեղեցին որպես Թուրքիայի պետական թիրախ եւ նշված է, թե ինչու է հատկապես թիրախ։ Հետեւյալ 4 հանգամանքների համար։ Առաջինը՝ իր ազգապահպան գործառույթի պատճառով, երկրորդ՝ ինքնութենաստեղծ գործառույթի պատճառով, երրորդ՝ իր ցանցային նկարագրի պատճառով աշխարհասփյուռ եւ չորրորդ՝ հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման հարցում իր ակտիվության պատճառով։ Այսինքն այս 4 կետերը նշված են թուրքական տարատեսակ ծրագրերում, հայեցակարգերում եւ սրա դեմ իրականացվել ու իրականացվում է պետական քաղաքականություն։ Եւ այս ամենի համար պայքարելու համար որպես մեթոդ նշվում է եկեղեցու թիրախավորումը հեղինակազրկման միջոցով։ Այսինքն ինչպես պայքարել եկեղեցու դեմ, հեղինակազրկել, առաջացնել տարատեսակ խմբավորումներ, հակադիր աթոռներ, կոնֆլիկտներ, սկանդալներ եւ այլն։ Այս նույն ոճը գործում է նաեւ հայկական սփյուռքի նկատմամբ եւ մենք տեսնում ենք, որ այսօր էլ սփյուռքում ի հայտ են եկել իրար հակադիր խմբավորումներ եւ սփյուռքում պայքարը գնում սփյուռքի եւ սփյուռքի միջեւ։ Այսինքն այս ամենը հստակ նշված է որպես թուրքական նպատակ։ Եւ քանի որ մենք նաեւ պետք է պատմությանը անդադ հղում տանք տեսնելու այս ամբողջի հիմքերը, ավանդական ընկալումները, ապա պետք է ասեմ, այստեղ սրբազան հայրերը շատ լավ այդ մանրամասները գիտեն, որ հայ առաքելական եկեղեցին, այդ թվում եւ Կոստանդնուպոլսի հայոց աթոռը միշտ եղել է թուրքական պետության թիրախում եւ զարմանալի զուգադիպությամբ թուրք սուլթանները կարող էին պահանջել պատրիարքի հրաժարական։ Այն ժամանակ Facebook չկար, սուլթանները ստատուսներ չէին գրում, բայց տրամաբանությունը սուլթանների քայլերի ու հայտարարության լիովին համապատասխանում էր, որ այս պատրիարքը չի համապատասխանում Օսմանյան պետության հասարակության ինչ-որ նորմերին, հայ համայնքի շահերին, եւ պատրիարքներին շատ արագ փոխում էին, ուղղակի սուլթանի կամքով, միապետի կամքով։ Եւ վերջին ուղիղ ներգործությունը Պոլսո հայոց պատրիարքության ներքին կյանքին եղել է ընդամենը տարիներ առաջ, 2019 թվականին, երբ պատրիարքի ընտրությունների ժամանակ Հայաստանը ներկայացնող Գուգարաց թեմի առաջնորդ երջանկահիշատակ Սեպու Սրբազանին ուղղակի չգրանցեցին որպես թեկնածու, քանի որ նա ուներ բավական լուրջ շանսեր հաղթելու համար։ Այսինքն թուրքական պետությունը ուղիղ միջամտեց հայ եկեղեցու ներքին գործերին։ Ուրեմն ես ներկայացրեցի, որ այս ամենը նաև թուրքական հասարակական ընկալումներում է տարածված, ուզում եմ դրա մասին էլ խոսել, որ թուրքական էպոսում, որը ըստ էության հավաքական մտածողության կարևոր մի օրինակ է, որպես հավաքական թշնամի ներկայացվում է հայ քահանան։ Էրմենի քեշիշ անունով, էրմենի փափազ անունով, քարաքեշիշ անունով եւ այլն։ Այսինքն, եթե մենք հղում ենք տալիս, օրինակ, մեր էպոսին, Սասունցի Դավիթին, եւ տեսնում ենք այնտեղ ինչպես է բաժանված, ովքեր են հերոսներ, ովքեր են հակահերոսներ, ովքեր են թշնամիներ, բա թուրքական էպոսում հայ եկեղեցին ու հայ քահանան իրենց հավաքական թշնամին է։ Եւ այս ամենը եթե փորձեմ ամփոփել, որ Թուրքիայի քաղաքականությունը ծրագրերով, դոկտրիններով մշակված ընդդեմ եկեղեցու, դրան հասնելու համար եկեղեցու հեղինակազրկում, եկեղեցու թուլացման շնորհիվ այս վերը նշված 4 գործառույթների թուլացում, այսինքն ազգապահպան, ցեղասպանության ճանաչում, ինքնություն, ցանցային կառույց եւ այլն, այս ամենը միայն ու միայն կարող է ձեռնտու լինել Թուրքիա եւ Ադրբեջան պետություններին, եւ այդ ամենը փաստաթղթավորված է։ Հիմա, եթե գալիս ենք այն, ինչ որ կատարվում է այսօր Հայաստանում իշխանությունների կողմից ընդդեմ պետության, եւ զուգահեռներ ենք տանում, ապա ինչ ենք տեսնում, որ այս ինչ որ կատարվում է, շատ համահունչ է եւ շատ ցանկալի է Թուրքիա եւ Ադրբեջան պետություններին։ Փաշազադեի հայտարարությունը իհարկե բոլորիս ծանոթ է, բայց դա միայն երևացող կողմն է։ Փաշազադեի հայտարարության տակ թաքնված է Թուրքիա եւ Ադրբեջան պետությունների տասնամյակների, եթե չասեմ դարերի մշակված քաղաքականությունը ընդդեմ հայ եկեղեցու։ Եւ հիմա եթե այս իշխանությունները մեր եկեղեցու դեմ, մեր եկեղեցու գահակալի դեմ, որովհետեւ այն կեղծ թեզը, թե մենք եկեղեցու դեմ չենք պայքարում, վեհափառի դեմ ենք պայքարում, դա սուտ է։ Վեհափառի դեմ պայքարելով պայքարում ես եկեղեցու դեմ, եկեղեցու դեմ պայքարելով պայքարում ես վեհափառի եւ հոգեվորականների դեմ։ Ա եթե այս պայքարը անում են չգիտակցելով, ուրեմն դա վատ է։ Եթե անում են գիտակցելով, ուրեմն դա շատ վատ է, որովհետեւ դա լիովին համապատասխանում է թուրքական նպատակներին եւ ցանկություններին։ Եւ վերջինը, ինչ որ կուզենա ասել, այստեղ հնչեց մի քանի դրվագ, եկեղեցու հեղինակությունը միշտ էլ բարձր է եղել հայ հասարակության մեջ եւ կարող ենք ունենալ հիմնավոր կասկած, որ այս ամենի նպատակն է նաեւ հասարակության մեջ բարձր հեղինակություն ունեցող եւ իրենց ապազգային քաղաքականությունը չընդունող, այդ քաղաքականության պետականակործան ու ազգակործան դրույթները վեր հանող մարդկանց ուղղակի լռեցնել, քանի որ արդեն մենք տեսնում ենք իշխանական քարոզիչների խոսքերը, որ պետք է այս կոնֆլիկտը վերջացնեն, բայց եկեղեցին էլ պետք է զսպի սրբազաններին, որոնք որ դուրս գան իբրև թե քաղաքական ասպարեզից։ Ու ամենավերջինը, նորից Թուրքիայի հետ կապված խոսելով, մենք տեսել ենք, որ այս իշխանությունները սկսած հատկապես 2020-ից հերթով, կարգով, շարքով, բայց ինքնիշխանության կեղծ բարձր դոզավորմամբ իրականացնում է թուրքական գրեթե բոլոր նախապայմանները, սկսած Արարատ լեռը որպես խորհրդանիշ հանելուց, վերջացրած տարատեսակ այլ հարցեր։ Կարող ենք իրավաբանների ներկայությամբ իրավական տերմիններ եմ սկսել անընդհատ օգտագործել։ Կարող ենք հիմնավոր կասկած ունենալ, որ եկեղեցու դեմ արշավը հերթական նախապայմանն է թուրքական ներկայացված այս իշխանությունների, որոնք անում են այլ այսպես լույսի ներքո։ Ու խմբակային ամենայն հայոց կաթողիկոսին վիրավորելը իշխանության տարբեր օղակների պատասխանատուների կողմից, դա ոչ միայն բարոյական կարմիր գծերի անցնում է, այլև ի ցույց է դնում իշխանական համակարգի եւ այս իշխանության բռնապետական մտածելակերպը, այսինքն ինչ որ ասում է վարչապետը, իրենց ղեկավարը, իրենք անմիջապես ձայնակցում են։ Նա ասում է վեհափառին դիմում է ավազանի անունով, մնացածները նույնպես դիմում են ավազանի անունով։ Սա հատուկ է, այսպիսի երևույթներ հատուկ է բռնապետական երկրներին եւ եկեղեցու դեմ պայքարել են սուլթանները, ուրեմն աթեիստ, կոմունիստ բոլշևիկները, հեղափոխականները, հիմա էլ եկեղեցու դեմ հերթական պայքարի փուլն է, որը բնական է, որ ավարտվելու է եկեղեցու հաղթանակով, բայց այս կոնտեքստում նաև որ ձևավորում է այս իշխանությունը բռնապետ, միգուցե իրենք չուզենալով, բայց վիրավորելով վեհափառին, դա էլ արդեն այլ այսպես խնդիր է։ Եւ վերջին զուգահեռը խոսքը ուզում եմ ասել, երբ որ Ստալինին վերածել էին բռնապետի, նաև իր շրջապատն էր, չէ, դրանում մեղավոր, որ անընդհատ նրան իդեալականացնում էին, ինչ ասում էր, նրանք էլ կրկնում էին, եւ տարիներ հետո Անաստաս Միկոյանը այդ մասին շատ հետաքրքիր ձևակերպում է տվել, որ мы хотели создать Бога, но создали дьявола։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Մելքոնյան, մի կարևոր արժեքավոր տեղեկություններ։